մտեցիք, իմ վիդյոն անջատվեց rescue, ես չհասցեցի խոսամ, ես իմ հեռախոսը վիդյո ստոպ էի տվել ու դրել էի, որ գնամ մազերս կոսանեմ, պատրաստվեմ հաջորդ կադրը նկարելու ու հանկարծ հեռախոսս անջատվեց ու մի խոսքով rescue անջատվեց, այն անգամից որ հեռախոսս անջատվեց, վիդյոն մի անգամից իր հետ անջատվեց, բայց գրեք ես քանի անգամ ասեցի rescue ու միամիտ ու միամիտ բառը ունել ու հիմա ասենց իմ համար ասենց հավես քայլում եմ, սպասում ենք մեր հյուրին ու ես պետք արդեն գնանք փոխվենք, որովհետև չգիտենք երբ ա գալու։ Գրեք արդյոք ձեզ դուր է գալիս իմ վիդեոները գցած են զինգը վիդեոս, մի խոսքով կներեք, որ ուրիշ վիդեոյով եմ շարունակում, մի խոսքով կնեցենք, կարա ասենց բաներ շատ լինի, կներեք, դա ես մեղավոր չեմ, դա իմ հեռախոսն է, գնացինք, այս պահին ես գնում եմ փոխվելու, գնացինք, հիմա ես ձեզ ցույց կտամ իմ բուջուր եղբորը, ով մի տարեկան ընդամենը, ու հիմա ճաշիկ է ուտում, Այ թափեց, կներեք, անձրոցի կորաստո, եսա, մեր անձրոցիկը, հիրոպե, սյո, ես յութուբ եմ նրել, արոք, տանենք, եվ ահա իմ խոզուկը, հելը մի բան ասա, մաքրում եք դրա բերանիկը, ասեց, գնացինք արդեն փոխվելու, ինչպես տեսակ մի կադր արևիկ արդեն յութուբան է, հիմա գնում ենք պատրաստվելու փոխվելու, յամ ու գնում ենք մեյքափ անելու, գնում ենք մեյքափ անելու ու ինչպես գիտեք փոխվելու, ֆեյս մասկեր դնելու, բայց մեյքափը բարակում ենք ստեղ չի, մի քանի բան ստեղ կա, ես գիտեմ, դե ինչ գնացինք, մեկ էլ անպայման ինձ ասեք դուք սիրում եք գիրք կարդալ, մեկ ես շատ եմ սիրում, այսպեն իմ կամերան քնդրախ չի, բայց դե ես նոր նկատեցի, որ ես ունեմ face mask, գնացինք, մենք նոր նկարեցինք շատ սիրել արևիկի բլոգում, գցեցինք մեջ շատ հետաքրքիր վիդեո, դրամայում ես փոխվել, գնում ենք առակ face mask դնենք ու ոչ վրստի մեյքափ չանուտով անկապ ծանրություն ագալու, համել ես չեմ սիրում ենք շատ մեյքափ, գնացինք մեր face mask-ը բերելու, սիրներ արևիկ ես նկարելու էր YouTube-ի համար վիդեո, նկարի արևիկ, տեսնենք ինչ ես անում, փոխվելու մասը ես ձեզ ստոպ կտամ, արևիկ դու ունենք ես նկարում, դիմոցիկը մռել նկարում, չեք բողոսքով վատ լուր այն էր, որ վատ լուր այն էր, որ ես ուղակի չեմ ունենալու face mask, ոչ մեյքափ, մեյքափը դեռ չեմ ուզում, ես face mask ուղակի նայեցի, հիշում եք ասեցի գտել եմ, տեսել եմ, ունեմ, բայց փաստորեն ստեղիններս վերջացել եմ, որ ինչ նկար ես ապո, ու համել չեմ նկարում, դե բիլին ձեմ նկարում, ու համել ես ես ուզում եմ որում չլինք, լավ ինձ պետ չէ, ուրեմն նայցի են ժամանակ ասեցի կա, բայց ես հիմա հարցեցի տատիին արդյոք կա, դե իրան ինք ավելի լավ կիմանա, ասեց ֆեյս մասկը հետ բոլորդ պրծել եմ, նորը պետք առնես, կամար ես հավորված եմ ու շատ նեղված, հիասթափված, ուհուր ոտում դուստի չոտեց, ուհուր նեղված եմ, արևիկը վինյոնին կանում, արևիկը վիդյոն նկարեց, այդ վիդյոն կտեսնեք իրա յութուբի էջում, դե ինչ գնացինք, արդեն փոխվելու,